Բարի երեկո, սիրելի հեռուստատիտող, Արարատի եթերում դարձյալ բարև ես եմ հաղորդաշարն եմ։ Այսօր պատիվ ունեմ զրուցելու լեգենդար երաժշտի հետ։ Մարդու հետով մի շարք միջազգային մրցույթների դափնեկիր է դարձել։ Արժանացել է ոչ միայն մեր գնահատանքին, այլ նաև ամբողջ աշխարհի։ Երաժշտասերը սիրում ընդունում է եւ նրա միջոցով ճանաչել է դուդուկ գործիքը։ Ջիվան Գասպարյանն է իմ հյուրը։ Համեցեք, միացեք մեր զրույցին։ Thank you.
Շնորհակալություն։ Բարի երեկո, պարոն Գասպարյան, շնորհակալ եմ, որ ժամանակ հատկացրեցիք եւ այս ծանրաբեռնված ձեր գրաֆիկում կարողացաք 40 րոպե գտնել եւ գալ մեր տաղավար։ Անչափ շնորհակալ եմ։ Կուզեմ զրույցը սկսել ձեր մանկությունից, քանի որ բավականին դժվար ու ծանր մանկություն եք ունեցել։ Դե ժամանակը տենց էր, բոլորն էլ դժվար մանկություն ունեին, այդ թվերն էր տենց։ Բայց այնուամենայնիվ ունեցել եք ձայնասկավառակ, որը նշում է, որ երբեք չեք տխրելու այս աշխարհում։ Ուզում եմ հասկանալ, որքանով է իրադարձությունները ձևավորել ձեր մեջ այդ ուժեղ մարդու տեսակը եւ ինչն է նպաստել։ Եկեք սկսենք մասնագիտության ընտրությունից։ Դուք 6 տարեկանից սկսել եք նվագել։ Եվ այդ 6-7 տարեկանից, այո։ Այդ դժվարին իրավիճակում, երբ պատերազմական իրավիճակ էր, երբ մազապուրց եղած, ցեղասպանությունից մազապուրց եղած ընտանիքը փախուստի էր դիմել եւ եկել էր հասել էր օրաներ գտել Կոտայքի մարզում, այսինքն բոլոր ոչ նպաստավոր պայմանները կային մշակույթով կամ արվեստով հետաքրքրվելու։ Որտեղ տեսակ այդ դուդուկը, ում կատարմամբ է։ Ասեմ ձեզ, առաջերտին այդ թվերը ծանր տարիներ էր։ Բոլորի համար։ Համարյա տղամարդ չկար քաղաքում։ 41 տի պատերա կամ ծերերն էին կամ փոքրերը, որտեղ դաժան պատերազմ էր, իսկական պատերազմ էր։ Դե հիմայրս մացավ 40-ական թվին։ Ես փոքր տղա էի, որ սկսեմ նվագել ու ոնց եմ նվագել։ Ուրեմն նեմոյ կինոներ կար Երևանում։ Համեր կինոն։ Համեր։ Համեր կինոներ էին։ Նստած առաջի կարգում նվագում էին հայկական կինոներն էր, Զարե, Նամուս, այսպես հին կինոներն են, որ հիմա չեն ցուցտալի, չգիտեմ ինչի, լավ կլի, որ ցուցտան էլի։
Սրանք լստում նվագում են, ունենց մի անգամի ծիրարվեց էդ գործիքի վրա, դուրս եկավ, սել երեխա է։ Մի խոսքով, ես մոտեցա էդ Մարկալ Մարկալյանն էր նվագում, այն ժամանակում ամենահայտին ինքն էր։ Ասեցի, «Այդ ջան, դուք դուր ինձ ուզում եմ նվագեմ»։ Ասեց, «Այ բալա, գնա գործիդ, ինչ գործ ունես, դուդուկը քեզնից մեծ ա»։ Ես չմիացնեցի երը։ Վերջը ամեն օր քանի սյանս ցույց էին տալի կինո Մոսկվան ամառային թատրոնը։ Վերջը անքան զահալեն տարա այդ մարդու, որ հարս մեր դուդուկ տվեցին, որ գլխից ռադան էլի։ Ես այդ դուդուկը վերցեցի, եկա տուն, ու սկսեցի ինձ ու ինձ նվագել, սախարևաների հոգին հանել էի։ 12 ժամ, 13 ժամ նվագում էի։ Վերջը, որ ձմեռը անցավ, այդ դուդուկը դրեցի ծոցս, եկա նորից այդ Մարկալի մոտ։ Ասի, մի հատ նայի տես, ես կկարողանամ նվագեմ, թե չէ։ Իրեք երգ էի սովորել, Յարմանուշ էր, մեկ էլ Դլեյամանը, մեկն էլ Ախիմ Ճամփեն։ Այն ժամանակով ամենամոտնի երգերն էին տարածված։ Վերջը նվագեցի, ես մարդը ինձ արցունքներ եկավ աչքից, ասեցի, դուդուկը ձեռքից վերցրեց, մի հատ ուրիշ դուդուկ տվեց ինձ։ Ու այսպես ես սկսեցի նվագելը, դժբախտաբար 43 թվին մացավ ինքը, ու տենց ինքը չիմացավ իմ պատմությունը։ 43 թվին եկավ Լևոն Մադոյանը, Լևոն Մադոյանը եկավ Լեննականից։ Եկավ Լևոն Մադոյանը Երևան և համեմատել չէր կարելի Մարկալին Լևոն Մադոյանի հետ։ Լևոն Մադոյանը շատ բարձր որակի նմանում էր, պրոֆեսիոնալ որակներով։ Այո։ Եվ սկսեցինք լսել Լևոնին։ Ես արդեն մոտ 12-13 տարեկան, 43 թիմին, 15 տարեկան տղայի արդեն, 28 թիմին։ Սկսեցի լսել ամեն օր ժամի 6-ից 7-ը ռադիոն, այն ժամանակ հեռուստացույց բան չկար, ռադիո էր մենակ։ Հրապարակում կամ հրապարակում լավ էր լսվում, գալիս էինք հրապարակ, որ լսեինք 30-40 րոպե ռադիոյով նվագում էր։ Եվ 43-44 թվին, 42 թվին ես ծանոթացա Վաչե Հոսեփյանի հետ։ Աչեն ինձ մի քիչ մեծ էր տարիքով, մի շատ քիչ, մի 2-3 տարի երևի։ Բայց այդ ժամանակ երևում էր, 2-3 տարին ես 14 տարեկանին, 17 տարեկանին։ Մի խոսքով Վաչեն էլ հրաշալի նվագում էր, հրաշալի։ Ու սկսեցինք այսպես ընկերություն անել, ինքը Նորքում էր ապրում, ես Սայատնովայի վրա, մեր տունը Սայատնովա փողոցի վրա էր, մեր բակը հետաքրքիր բակ էր, մեծ բակ էր, 15 տամբորներ կային, սեփական հայատ էր, բաղ էր սա, ամեն մարդ իր տունը ուներ։ Ամեն երեկո համերգ էիք տալիս փաստորեն։ Հա, դե մնդեղ գիտեք ոնց էր, սենց ծամավարը դրած էր, կրանտ ունենք, մի հատ կրանտ էր, մի հատ զուգարաներ, հերթ էինք այլ մառավոտը։ Մարդիկ, մի խոսքով, այսպես մենք տունը ինչ ուներ, մեր տունը, մեր սաղ, միասին ուժին էինք անում, իրիգուները, ոչ առավոտները, թախտերը տրան թթի ծառի տակ, քնում ենք թախտերի վրա, բայաթում, ով էր տունը քնում ամառը։ Հետո մենք դուր փակել, բան կողպեք, բան տենց բան չկար, դռները բաց։ Բա ասում եք վատ տարիներ էին, տեսնում եք։ Հա ջան։ Ասում եք վատ տարիներ էին, ասում, տեսնում եք ինչ տարիներ էին։ Նա, բան ապրելու իմաստով, բայց մարդկային բարձր որակ կար այն ժամանակ, շատ։ Մի խոսքով, այսպես, որ ուշ էր լինում, Վաչեն չէր գնում Նորք, մնում էր մեր տունը, քնում ենք։ Իհարկե ես շատ բան սովորեցի Լևոն Մադրանից, հետո Կարոջ Հարչովլյանից, բայց ամիջապես շատ բան սովորեցի Վաչե Հոսեփյանից, որովհետև ամբողջ օր իրար հետ էինք։ Միասին էինք։
Միասին էին։ Պարոն Գասպարյան, հաճախ էր լինում, երբ միասին էիք մնում, գիշերում էիք միասին, գիշերվա ընթացքում մրցակցության մեջ լինեիք, այսինքն իմպրովիզացիաներ անեիք։ Մրցակցումներ չկան, ինքը վարպետ էր, ես ինչ մրցակցում պետք ունենա իրեն։ Իմպրովիզացիաների առումով։ Հա, բայց ինչ խոսք, այդ բաները կար, եւ ինքը, երբ որ ես դվագուբ էի, ինքը հպարտանում էր։ Ահա։ Որ գնում էին գլեննական կամ բիբան, դեռ երաշները հավաքվում էին, բան ոնց որ աշուղները սազերով, մենք էլ մեր դուդուկներով։ Ասում էր նորքի լեզով, ասում էր, դա մի հատ նվագի թող լսեն, հետո նոր ես կնվագեմ։ Նվագում էի, ոյ, բան, յանում էին մարդիկ, հետո ինքն էր սկսում նվագել։ Բայց արդեն հետո տարիներ անցան, ես արդեն ֆիլհարմոնիան թվվեցի 47 թվին, ես Ֆեզե Տրուդ Ռեզերվ անսամբլում, Երևան ցարանու անսամբլում նվագում էի։ Երկեպարի անսամբլում, իրանց մոտ։ Եվ այդ ժամանակ Մոսկվա գնացին, բանը, այդ ժամանակ բաներ էլի, տասնորյակ էր, բաներ, ինքնագործ խմբերի մեջ։ Ստալինից ես ժամացույց ստացա, Պաբեդա ժամացույց։ Որը տեղում տարակ եւ փոխանակեցիք։ Ոչ թե փոխանակեցինք, այլ սոված էինք, բայց այդ տեղեք ենք շինելով, մինելով։ Եկանք տեղեք, ասին դու ինչներից պետա ժամացել, գնացինք մի հատ բիվի բուտկա էր, Պերաշկի տակ-տակ Մոսկվայում, քանի կրուշկա պիվա խմեցինք գարեջուր, հետո մեզ Պերաշկի տվեց կերանք, ժամաց տվեցին։ Իսկ ինչքան ժամանակ։ Հետո Մոսկվայից, որ դիման հաղորդում էր, դիբրով ասեց, «Յա ջիվանը, չի ասնալս ասե, այա, որ խելք ունենայինք եմ վաղ, երեխա է, ինչ էի մտացում, որ հետո Իսկ ինչքան ժամանակ չեք բարձրաձայնել դրա մասին, վախից ելնելով։ Ինչը։ Ինչքան ժամանակ չեք բարձրաձայնել նրա մասին, որ դու փոխանակում եք արել, որ կորցրել եք այդ ժամանակը։ Ինչ պատմեի, ուղղակի բանը, եւ Մոսկվայում, որ հաղորդում եղավ իմ մասին, հիշեցի, պատմեցի։ Որ այդ ժամանակ խոսել եք։ Այդ ժամանակ մասին, դե չէ, դե որ հիմա պատմություն եմ, կենսագրությունն եմ պատմում, ուրեմն դա էլ մեջն է։ Եվ այսպես մի 25 տարի հարգել երկեպարի անսամբլում, 27 տարի բարի իրան սոլիստն էի, եվ մրցույթներ եղավ, մրցույթների շատ մրցույթներ ստացա։ Հիմա մրցույթներից է կխոսենք, բայց ես կուզեմ Մոսկվայի նշանակության մասին խոսենք, պարոն Գասպարյան, Մոսկվա քաղաքի նշանակության մասին։ Որքանով համարում եք դա ձեր հաջողությունների քաղաքը, որովհետև տեսեք, խորհրդային տարիներին Ստալինի կողմից ստացակ պարգև, այսինքն գնահատանք ձեր աշխատանքի։ Չգիտեմ, Բրայան Ինոն ձեզ նկատեց Մոսկվայում և հրավիրեց Լոնդոն, այսինքն բոլոր կարևոր իրադարձությունները, որոնք շրջադարձորեն փոխեցին, այո, ձեզ կան։ Ասեմ ձեզ, նախ առաջ հերթին ես երկիպարյանցում որ սկսեցի նվագել, արդեն իմ անունս հնչեց, ես արդեն Հայաստանում լավ անուն ունեի, լավ էի նվագում։ Տաթուլ Ալթունյանը երբ որ ինձ լսեց, առաջի անգամ 49 թվին, որ նոր պտին թունվեմ երկիպարի անսամբլ։ Ալեքսանդր Ալեքսանդրյանը շուշեցի էր, մեր գործկային մասի ղեկավարն էր, որ ես եկա, իսկ իմ ընկերը Հրաչիկ Աբկարյանը, նրա հայրն էր նվագում, հետո Հրաչիկը գնաց երկիպարի անսամբլ, Պարսկաստանից նոր էին եկել առաջի անգամ երկիպարի անսամբլը, և ասել էր Ալեքսան Սանիչ, իմ ընկերս շատ լավ անվագում, թող կամ մի հատ լսի։ Ես եկա փոքր դալիճ է, իմ Առնու Բաբաջանյանի դալիճն է, և երբ որ նվագեցի, ինքը ինձ ասեց, շատ լավ է, շատ լավ է, համարին թումբած, Թաթուլ Ալթունյանին կանչեմ, թող կա լսի, հետո փորձասենյակ ընդեղ էր, ընդեղ էին փորձում։ Թաթուլ եկավ, սենց նայեց, ասեց, ես երեխան պետք է նվագի, երկիպարի անսամբլի վիդուս չիմ պիտի դառնա, ասեց, Թաթուլ Տիգրանիչ, դու բոյին մի եշի, դու ածելու եշի, իրաց լեզով էր խոսում։ Եվ ես որ նվագեցի, սենց դե հուզվեցի այդ խոսքից հետո, արդեն դժվար էր ինձ համար։ Հետո երբ որ ես սկսեցի նվագել, Ալթունյանը երեք գործ նվագեցի, ասեց, հա, մանը տվեք անմիջապես։ Հետո իմացա, որ Երևան ցարանու անսամբլում եմ նվագում, պանես կոմենկոմ, իհարկե Երևան ցարանու մոտ արդեն ծուկ էր, որ ես դուս եկա, իրանք տատ տխրել էին։
Եվ եկա երկի պարի անսամբլ, երկի պարի անսամբլում ինձ սոլիստի կոչում տվեցին և ես բոլոր սոլո համարները ես էին ուղարկում ու ամբողջ ծանրությունը իմ վրա էր, զուռնա էին ուղարկում, դուդուկ էին ուղարկում, բլուլ էին ուղարկում, հետո վերջում ես սկսեցի երկել, մի հատ երկեր գրել, աննկարագրելի երգեցողություն ունի, Պամդուխտի մասին երկեր գրել Խաչատուր Ավետիսյանը, Խուրջին ուսիս, բլուլ նմագելով գալիս, հետո հանում էի երգում էի, այդ համարը շատ հայտնի համար դարձավ մեր անսամբլի ծրագրի մեջ, մի խոսքով անսամբլում էսպես սենց Մոսկվան Երգե Մոսկվան ինձ ճանաչեց և Մոսկվան ինձ հրավիրում էր համերգների զբորնի հավաքական խմբերի հետ, շրջակայել եմ ռուսական խմբերի հետ, պետք է գնայինք Թուրքիա, և Թուրքիա, ինձ ասեցին, ԿԳԲ-ն ասեց, ազգանդ կփոխես, որ գտնես Թուրքիա, ես ասի չեմ փոխիմ ազգանունը, չի պտի փոխեմ իմ ազգանում, ես Թուրքիա չեմ էլ ուզում գրամ, ասեց ինձ այն, հետաքրքիր չի, և ես մնացի Բեյրութում, իրան գնացին Թուրքիա, հաջորդ քաղաքը, ընդեղից ես եկա միանգամից ընդեղ, դրա մասին կպատմեմ, դեդով որ գնացին Թուրքիա, այդ մասին, մի խոսքով բավականին արդեն լուրջ նվագում էի, արդեն մի քանի ֆեստիվալների լավրիատ դարձա, մի քանի մրցույթների լավրիատ դարձա, երկրաշարժ եղա, ուրեմն երկրաշարժին օգնելու համար, մենք ես կարտադրենք եւ այլ, ու ինձ Վնեշտորգ կար այն ժամանակ, որ զբաղվում էր արտասահմանյան գործերով, զանգեցին, թե դուք դեմ չեք, որ ձեր ձայնագրությունները անգլացիները հավանել են և ուզում են առնեն, այդ գումարը տանք երկրաշարժին, ասեցի խնդրեմ, մեծ սիրով տվեք երկրաշարժին Լեննականին, խոսքով երկրաշարժի դուժասներին, անցա մի քանի օր, նորից ինձ զանգեցին, թե անգլացիները քեզ հրավիրում են Լոնդոն, որպեսի Լոնդոնում կոնցերտ նվագես, ու երևի ձայնագրությունները, բաները, սիդիները երևի վաճառելու համար, բայց կար արդյոք ձեր մոտ կանխազգացում, այսինքն դուք արդեն սպասում էիք, որ աշխարը կհետաքրքրվի Ջիվան Գասպարյանով, թե… Ես երբեք չեմ մտածել, երբեքի դրա մասին չեմ մտածել, ընդհանրապես այն ժամանակ սենց էր, ես պարտնոյություն էի ուզում անեի, Վաչե Հոսեփյանի ժամագործություն, ուզում ենք մի մասնագիտություն ունենայինք, արհեստի տիրապետ էինք, որ կարողանայինք ապրեինք, մեծանում ենք, ամուսնանալու էինք, չէինք ամուսնացել, վերջը, հետո գգամ ամուսնության ստեղը, այսպես, ուրեմը, ես համաձայնվեցի, գնացի Լոնդոն, ու մենա համեր առաջի անգամ նվագել եմ Լոնդոնում, մենակ եք գնացել պարոն Գասպարյան, ինձ հետ երեք դուդուկիսներ, երեք ու իսկ կար մարդով զբաղվելու էր ձեզանով, ով շպման էր, մենեջերբ ման չկար, Մոսկման մինչև չասել, Մոսկան ռուսերեն էր, կկարողանայիք շպվել, բայց Լոնդոն եք ասել անգլերեն, այն ժամանակ մենեջերբ ման գոյություն չուներ, կար Մոսկանցերտ, Կոսկանցերտ, իրանք էին զբաղվում էդ հարցով, իրանք կուլտուրայի մինիստրության միջոցով զանգում էին, մենք ես մարդ ունենք ուզում, մերոնք էլ երբեմն պահում էին, ասում էին ստեղ չի, սենց չի, իրանց ուզած մարդկանց ուղարկեն, իրանք ասում էին չէ, Ջիվան Գասպարյան ենք ուզում, և այսպես հայտնվեցիք Լոնդոնում, գնացինք Լոնդոն, Լոնդոնում մի կոնցերտի փոխարեն նվագեցի 5 կոնցերտ եգեղեցու մեջ, այն եգեղեցին, որ այսօր դարել է հայկական եգեղեցի, և այսպես ինձանով հետաքրքրվեցին արդեն շատ արտիստները, իսկ առաջին խոշոր հոնորարը հիշում եք, ինչից եք ստացել ամենախոշոր, ես ասեմ ձեզ, քանի որ մենք սովետի մարդ էինք, մենք այդ գումարները չէինք ստանում, մեզ տալիս էին օրապահիկ, գնում էինք օրապահիկով նվագում էինք, կարկանդակ էիք առնում, ինչպես ժամացույցը փոխանակելով, հետո 57-ը թվին ինձ կանչեցին Ամերիկա պիտի գնամ, 11 հայ,
280 արտիստներ, որը մասնակցում էր Մոյսեվի անսամբլը, Բալշոյ թատրի մեծ թատրոնի բալետնիկ գրուպա, որ Ուլան-Ուլան էր սպառում, Բիրյոսկան, Սուխշվիլի, Ռամաշվիլի, Ուկրաինսկի կոպակ, Լենինգրադսկի բալետ, այսպես Նանայսկի բարբա, մի խոսքով ու մենք լավագույն մշակութային օղակները, օղակները բոլորին հրավիրել են եւ 3 ամիս գնացինք Ամերիկա։ Մի խոսքով այսպես ամերիկացիները առաջին անգամ լսեցին ինձ Ամերիկայում։ Դա 56-60 տարի առաջ, ուղիղ 60, չէ, ավել, չէ թե 60։ 56-ի 60 տարի առաջ։ Հա, 16 տարի, հա, թվաբանությունից թույլ եմ։ Մի խոսքով 56 տարի, 66 տարի առաջ, առաջին անգամ ամերիկացիները լսեցին դուդուկը և հիացած էին։ Ես էլ լավ էի նվագում, որ ճիշտը խոսանք, սա թոչլի, որ ես ինձ գովում եմ, այդպես չի։ Դե, փաստում են ձեր աշխատանքները, որ լավ էի նվագել։ Իմ նվագիս, իմ նվագիս տեմբրը, իմ ոճը բոլորովին տարբերվում էր բոլորից։ Ես շատ հայերեն եմ նվագել։ Եվ իմ այսօր, որ մի քիչ շեղվում են, ես նեղվում եմ, որտեղ ամենալավ արվեստը հայերինն է։ Հայկական երաժշտությունը ու իտալացիների երաժշտությունը աշխարհը բոլորը լսում են։ Դուք նաև անդրադարձել եք ասիական, աֆրիկյան երաժշտությանը, բայց ուսումնասիրելով ժողովրդականը, չէ՞։ Այսինքն շատ կարևոր է ոչ թե խառնուրդ ներկայացնել տարբեր ազգերի երաժշտությունը առանց ուսումնասիրելու ուղակի խառնել եւ ներկայացնել հասարակությանը, այլ կարևոր է ուսումնասիրել։ Ասենք մոտ 40-ի չափ, 40-ից ավել երևի շատ չեմ հաշվել, եւ հայկական, եւ ռուսական, անգլիական, իտալական, ֆրանսիական, ամերիկյան մեծ ֆիլմերի մեջ։ Հիմա էլ կիսատամնացի 4 տարիա ձայնագրում եմ աշխարհի վերջը ֆիլմի համար։ Ֆիլմի։ Հա, ես առաջերթին, երբ որ ես նվագում եմ, իրանք եթե տալիս են ինձ այդ նյութը, ինչ պիտի նվագեմ, հա, դա նվագում եմ։ Հետո իրանք ասում են, դու ոնց կնվագեի իր ստեղ։ Դու ոնց ես զգում։ Ու ես նվագում եմ, իրանց գրածը չեն հավանում իրանք, ասում են, քո նվագածը ճիշտ է։ Ես երաժշտությունը լսելով, ես շատ մեծ իմպրովիզատոր եմ, ես իմպրովիզացիան իմ մոտ շատ լավ է ստացվում։ Լավ եմ զգում, թորնիկս էլ է, ջիվանն էլ է, տենց հիմա կարող առանց փորձի դուս կամ ամեն տեսակ խմբի հետ նվագեմ, դու չիմանաս, ես փորձել եմ, թե չէ։ Իտալիայում շատ եմ տենց նվագել։ Մի խոսքով, այսպես երկար ժամանակ երկար գնալով հմուտացա, գնալով խելոքացա, գնալով ավելի հասկացա ինչն է հայերենը, եւ ինձ համար ստեղծեցի մի նոր շկոլա։ Բայց դրա հետ մեկտեղ ստացաք ակադեմիական կրթություն, ընդունվեցի կոնսերվատորիա։ Այո, կոնսերվատորիա ավարտել եմ։ Բայց ինչու՞, ինչու որոշեցիք, որ անհրաժեշտ է ձեզ ակադեմիական։ Ասեմ ձեզ, ինձ ես ուզում էին, որ ես դաս տամ կոնսերվատորիան, բայց ես բանը կրթությունս չէր ներում երաժշտական, որ դաս տայի։ Լուտվիկ Ղարիբջանյանը մինիստրներ են ժամանակ, ասեց, Ջիվանը, գիտես, Գոհար Գասպարյանը, Շառատալյանը, Տաթևիկ Զազանդարնևանը, բոլորը էքստրա ավարտել են։ Դու էլ այդպես կավարտես։ 2 տարում կոնսերվատորիան ավարտեցի, ասենք մասնագիտականը, չէ, նոտակարդա գրել, եւ այլ, որ իրավունք ունեմ կոնսերվատորիայում դասավանդեմ։ Եվ պրոֆեսորի կոչում ստացա, եւ մի խոսքով։ Այսպես շարունակվեց իմ կյանքիս, եւ ամերիկացիներն իմացան, եվրոպացիներն իմացան, Լայնի Ռիչին ինձ հրավիրեց, Պիտեր Գաբրիելը հրավիրեց, Դուկերը, ՅՈՒՆԵՍԿՕ-ի մրցանակ ստացավ, ՅՈՒՆԵՍԿՕ-ի 4 անգամ ՅՈՒՆԵՍԿՕ-ի առաջին մրցանակներ եմ ստացել։ ՈՄԵՔ 2002 թվին աշխարհի մեջ մի հոգի պիտի ստանալ, այդ ես եմ ստացել։ Հիմա ես ուզում եմ հասկանալ, դուք ձեզ հաջողակ երաժիշտ, հաջողակ մարդ համարում եք։ Այո։ Տեսեք, դուք ծնվել եք 1928 թվականին, հոկտեմբերի 12-ին։ Ձեր թոռը, Ջիվանը, ծնվել է 1982 թվականին։ Ճիշտ է։ Նույն թվերն են։ Նույն թվերն։ Նույն ամսին։ Նույն ամսին, այո, 23-ին էր նա կարծես թե ծնվել։ Կա ինչ-որ զուգատիպություն եւ նշան ձեզ համար, եւ համարում եք արդյոք, որ
ասեմ ձեզ, ինչ էր սիմբոլիկ մի բան կա, բայց հետաքրքիր է, էլի, որ հետո պեսաս ինձ ասեց, ես տղա չունեմ, երկու աղջիկ ունեմ, բայց ես տղա պետ չի, լչեր ծնվեջի վանա, ասի բա ուզում եմ, բայց արդեն ուսա չի լնի, մենք մեծացել ենք, ես ջիվանին որդը գրեցի, ասի եթե թողեք, ես ջիվանին որդը գրեմ, և իրավ ուրախացավ, կարգին տղա էր պես ասում, հիմա չկա մահացել է, որդը գրեցի ջիվանը տարավ Կասպարյան, ջիվան, որ ծնվեց, տարավ ջիվան Կասպարյան, և երբեք չենք մտածել, որ ինքը պետք է նվագի, Ամերիկա գնացինք, տարա ես իրան Ամերիկա, մնաց ընդեղ, սովորեց, եվ այլ, բժշկական էր գնում սովորելու, բժիշկ տարներ, որ գլադիատորը նվագելու ժամանակ ես գնացի Ամերիկա, ինձ ասեց, միատ դուդուկ բերել է հետդ, ես դուդուկը տարա տվեցի ու ասեցի ինչ եմ արել ուզում դուդուկ, ասեց ուզում եմ նվագեմ, շատ եմ ուզում նվագեմ, կարոտից երևի, 7 օրում ես սովորացրեցի Դլեյաման իրան, և երեխեքիս, որ պապ արի միասին ճաշենք, ասի չէ, ինչ եք էպետ հետ որմա, դեվեք արեք եկեք մի շիշել կինի կպերես հետներըդ, եկան իմ համարը նստեցինք բան, խաց կերանք բան, մի բաժակ կինի խմեցինք, ասեցի դե հիմա սուրպրիզ ունեմ, Ջիվանն ասի Ջիվան դուդուկը վերցրու, Ջիվանը վերցրեց դուդուկը, որ նվագես Դլեյաման, երկու քուր լաց են լինում, ուզմունքից, ասպայ պապ, 7 օրում ասեմ, հա, ես սովորեց եսպես, և ինքը էլ չգնաց բժշկական, ուրիշ բաներով զբաղվեց, բան բիզնես ծախելով, առելով բանով, ու դուդուկ էր նվագում, և եսպես ինքը սկսես նվագել, ես Երևանից իրա հետ հեռախոսով պարապում էի, հետո եկավ Երևան, ստեղ իմա իմանով մրցույթ տեղավ Ջիվան Կասպարյան, և կամպազիտորներ էին նստած բոլորը, երիտասարդները նվագեցին, և զարմացել էին Ջիվանի նվագի վրա, և ոսկի մեդալը տվեցին Ջիվանին, ՅՈՒՆԵՍԿՕ-ն դարձյալ մրցանակ, լոնդոնի ֆիլարմոնիկի հետ է նվագել, նա այնպիսի բեմերում, այնպիսի… լոնդոնի բեմում ես 4 անգամ նվագել եմ, որից երկու անգամը Ջիվաննա հետ ձև է։ Կուզեմ գիտեք նաև, որ աշխատանքի մասին խոսել, որտեղ դարձյալ այդ հայկականությունը շեշտվեց, Սնեգի պեպել, Մոխիր և ձյուներ կոչվում այդ աշխատանքը, ֆոտո իլյուստրացիոն աշխատանք էր, որ ամբողջ աշխարհում փաստորեն ցուցադրվում է, ինչպես դուրս եկաք այս համագործակցությանը, ինչպես ստացեք, որ ես ուզում եմ ասեմ, որ երբեք ես ոչ մեկին չեմ դիմել, իրանք են ինձ գտել, Կրոնոս Կվարտետը, Լայնի Ռիչին, սա ինչ կան աշխարհի ամենամեծերը, եթե դուք հիշում եք 80-ամյակին եկել էին, և առանց վարձադրվելու, 7 թժամ համերգերավ Սերջ Սարգսյանը մեր հանրապետության նախագահ, նստած 7 թժամ դահլիճն էլ ցուրտ էր, սաղ եկել էին ինձ, և ռուս մեծ երաժիշները, և համաշխարհային մեծությունները, այո, եկել էին ինձ հարգելու համար։ Իսկ որն են ձեզ համար ամենաարժևորված աշխատանքը եղել, այդքան համագործակցությունների մեջ, այդքան հրավերների մեջ, ունեք են աշխատանքը, որ ասում եք, այս է եմ ամենասիրելի աշխատանք։ Ասեմ ձեզ, ունեմ շատ ձայնագրություններ, որ չէի ուզի մնար, կուզեի ճնջած ընեի, որովհետեն եմ պիս տարիները, երբ որ երգերը փոխվեց, ես ամեն տեղ նվագում էի, որ փող աշխատեի, կարողանայինք ապրեինք, ու այդ ձայնագրություններս ամբորակ եղել է, որ ասենք իմ սրտով չի, նաև են Բարսեղյանի մոտ էի ձայնագրում, ես ինչ գիտեմ ստեղ ընտեղ իրանց ինքնագործ սենց բաների մեջ, ստուդյաներում բանում, բայց երբ որ Կրոնոս Կվարտետը ինձ հրավիրեց, որ իրանց հետ պետք է նվագեմ, Սան Ֆրանցիսկոյում, Օվկիանոսի մեջ իրանց ստուդյաներ,
Եվ ես իրանց հետ, երբ որ այդ ձայնագրությունները արեցի, հասկացա, թե ինչ է որակ։ Որակ։ Եվ սենց սկսվեց այդ աստիճան, Լոնդոնում ձայնագրվեցի, Նյու Յորքում ձայնագրվեցի, Իտալիայում շատ եմ ձայնագրվել։ Մի խոսքով ձայնագրությունների մեծ քանակ ունեմ, շատ մեծ քանակ ունեմ։ Բայց երբեմն պատահում է, որ իմ ձայնագրությունները չի, իմ անունները գրում են վրեն և վաճառում են։ Մի անգամ Ստամբուլում ինձ բերեց, մի թուրք խնդրեց, որ ստորագրեմ։ Ասես, ես ինչ ա, մի հատ էլ ժանգոտած նկար են դրել, ես ինձ չճանաչեցի, թերթերի, մերթերից, ես ինձ որտեղից ենք դեր։ Ասեց, քոնովակն ա, ասեմ, դե մի հատ դիր լսեմ մեքենայի մեջ, դրան ես չեմ նվագում, ասես, ես չեմ նվագում, ես իմ նվագը չի։ Խայտարակ բան, այտենց բաները կա, Եվրոպայում էլ կա այդ ամբողջ աշխարհում էլ կա, որ ես չեմ, գոնե իմ նվագը տնեն, բայց ես չեմ նվագում։ Մի խոսքով մոտ, ասեմ քեզ, 20,000 կոնցերտ եմ նվագի իմ պատմության մեջ, 2,000-ից ավել ձայնագրություններ ունեմ, աշխարհի 21 միջազգային մրցանակների ոսկի մեդալակիր եմ, 4 անգամ ՅՈՒՆԵՍԿՕ-ում շահել եմ առաջի մրցանակ և ՅՈՒՆԵՍԿՕ-ն աշխարհի 10-նյակի մեջ մտածեմ և 10-նյակի մեջի համար առաջինը, բանի կոմպյուտերի մեջ կա դրած։ Ոմեքս 2002 թվին, որ 1800 մարդ էր մասնակցում աշխարհի ծախ տեղերի, տարբեր գործիքներ, տարբեր եպար, և ես ստացա, Ջիվան Գասպարյան։ Եվ դա գիտեք ինչ, դա այդպես հասարակ բան չի, նոստեղ Երևանի պատվավոր քաղաքացի եմ, պրոֆեսոր եմ, ես ինչ գիտեմ… Սիրված երաժիշտ եք, սիրված մարդ եք, լավ երևանցի եք… Սիրում եմ, որովհետև ես ճիշտ եմ ապրում, սխալ ձևի չեմ ուզում ապրեմ, ես ուզում եմ ժողովրդի եղբայր լինեմ, և ժողովուրդը, ես ժողովրդի մեջից ծնված եմ, ես չեմ կարող ինչ-որ անցնեմ պոլիտիկայի բանի մեջ, չեմ ուզում, ես ուզում եմ մնամ երաժիշտ, բայց իմ կարծիքը ունեմ ես, եթե երբեմն ինչ-որ հոսք անում, ես իմ կարծիքը ասում եմ, բայց դա չի նշանակում, որ ես այդ գործով եմ զբաղվում, ամեն մարդ իր կարծիք, դու քո կարծիք ունես, ես իմ, նա իրա, նա իրա, ամեն մարդ իր կարծիք, բայց ես կուզեմ ձեր արտահայտություններից մեկին անդրադառնալ, նշել ասել եք, որ նեղությունը, նեղությանը դիմանալը հեշտ է, բայց լենությանը բոլորը չէ, որ դիմանում են, լենությանը չեն դիմանում, փչանում են լենությանը, հիմա տեսեք, դուք նեղության, այն ամենա նեղ ուղակներից սկսել եք։ Հացի փող չենք ունեցել, սոված ենք եղել, այն տարիներին, ինչ ասեմ, էվակուացիա էր, սաղ պատվաները փակած։ Բայց եղել եք նաև աշխարհի ամենահաջողակ մարդը, չէ, ունեցել եք այսօր համաշխարհային ճանաչում։ Այո, համաշխարհային ճանաչում և գործիքը։ Իսկ եղել է պահ մի միտք, որ դուք ինքներդ ձեզ բռնել եք, ասել եք, Ջիվան, կանգնիր, լենությանը պիտի դիմանաս։ Ասեմ ձեզ, ես նեղություն շատ եմ տեսել, սոված շատ եմ մնացել, ամփոխ մնացել եմ, ես ձեզ ասեմ այդ խոսքիդ վրա, ես երգերը որ փոխվեց, ես բավականի գումար ունեի բանկում, դե փող էի աշխատում, հետո մի հատ Թիֆլիս հարսանիք էի նվագում, միսունկա փող էի գրել, մի հատ ջայել տղա էի, Թիֆլիսի, Տաշկենտ, Մոսկվա, ես ինչ գիտեմ, տեղեր կանչում, այստեղ Երևան չեմ աշխում, ամենալավ հարուստ տղեկը ցեխավիկները առանց ինձ քեփ չէին անում, ես էլ փողս բանկում էի գցում, ինչ պիտի անեի, որ տունը չէի պահելու, հետո որ փոխվեց, փողս կորավ, Ֆրանսիայից եկա, $100 փող կար գրպանս, ասի ոս պիտի ապրենք մենք ես $100-ով, դուք պատկերացրեք իմ վիճակը, լույս չկա, մենակ դուք չէիք այդ վիճակում, գիտեմ, բայց փող էլ չունենք, տունն էլ նենց բան չունենք, որ ծախենք ապրենք, ոսկի չունենք, արծաթ չունենք, ինչ-որ տենց մի բան չունենք, մեր տունը երկու սենյականոց բնակարան, ես երկու երեխես, կինս իրար հետ ապրում ենք, այսպես նեղություն, սա 41 թվից ավելի վատ էր ինձ համար, և ամենակարևոր ինչ էր, որ ես այն ժամանակ ռաբիզի դիրեկտորն էի,
Եկան ստուդիայից, թե պարոն Գասպարյան, ուզում ենք, որ քո մասին հաղորդում անենք։ Ահա։ Ես էլ ասեմ, պարոն խոսքը ես արտասահմանում ասում էին, բայց Հայաստանում ինձ պարոն չեն ասել, Ջիվան ջան ասել են միշտ։ Բա մեր ղեկավար ասել է, որ ձեր ղեկավարն ո՞վ է, մի հատ երկիչ ունեինք ստեղ, այդ երկիչը դարել է ղեկավար։ Մը ֆալշի մի երկող էր, բայց ցայլը լավն էր։ Հիմա Արգենտինայում է։ Էլ երկում է։ Երևի չէ, որ ես գնացի Արգենտինա, ասեցին եկեղեցու ավտոբուսն է քշում։ Հա։ Գտել եմ։ Մի խոսքով։ Նախ ես Լուսինե Զաքարյանը եւ մի քանի արտիստներով ռադիոյի կողմից մենք կես ռոջիկ ենք ստանում, ինչքան կոպեկներ էլի։ Մեզ պահում են, որ ասենք կարևոր համերգներին ելույթներով հանդես գանք։ Մեկ էլ զանգ է տալիս, բարև ձեզ, պարոն Գասպարյան, ասում եմ, ով է, պարոնը մոռացել եմ իր երկիչին։ Ես հակը հիշեմ կասեմ։ Բա ես հիմա ռադիոյի բանի տեղակալն եմ Նահագայի, հիմա եկեք ասեց Դյումում գրեք, որ ազատվեք, մենք փող չունենք, որ ձեզ փող տանք։ Ահա։ Սյա, դե լավ, քու կոտրասերով մի հատ դիմում կգրես, ու կստորագրես, ու կհիշես, որ դու ինձ գործից հանեցիր։ Թոտամ քեզ մնա պատմություն, քեզ նվեր։ Ասիդ բա, մեկ էլ հիմա եկել են, որի մասին մտածվա $1000 փող սպոնսորներից ճանենք, որ քո մասին հաղորդում անենք։ Ժամանակներն էր այդ ձևի։ Ահա։ Ես էլ ասեցի, ես հաղորդում չեմ ուզում, շնորհակալ եմ ձեր հաղորդումից։ Պեչի, մտածեցի, որ երես ինձ, ես երկրում ապրելը հարամա։ Իմ ընկերները չդիմացան, սաղ մեռան։ Լավ ընկերներ ունեի, իմ Պակալենյայի, իմ տարիքի։ Եվ եսպես գնացի Ամերիկա։ Իսկ երբ Արգենտինայում տեսակ այդ ղեկավարին, Արգենտինայում երբ ղեկավարին տեսակ, չէր փոշմանել, որ… Ես իրան ինքը չեկա։ Պարզապես ձեզ ասեցին, որ նա այդտեղ ավտոբուս է վարում։ Ես գիտեի, որ ընդեղ է։ Մի աշակերտս գնացել էր Արգենտինա, մի աշակերտ գնացել, ինքն էլ գնացել էր Ավստրալիա։ Մի խոսքով ինչ գլուխը ցավացնեմ, այսպես էս դեղությունն էլ եմ տեսել։ Իսկ առաջին դուդուկը պահել եք Մարկարին։ Չէ, դե դուդուկը նվագելու դուդուկ չէ, որ բան չէ։ Այն ժամանակ չէիք մտածում, որ տենց հաջողություն։ Դա չէ, նախ այդ ժամանակվա գործիքները նվագելու բան չէին։ Մաթևոսյան Կարլեն կար, մահացավ Ամերիկայում։ Նա սկսեց դուդուկները սարքել, լավ դուդուկներ սկսեց սարքել։ Հիմա ես իմ գործիքները մենակ ես եմ սարքում։ Տոկարնի ստանոկի վրա տաշում են, չափերը տալիս եմ անցկերը։ Ափսոս, ես իմանայի կբերեի գործիքները ցույց կտայի, դե ես ինչ ձև եմ սարքում իմ գործիքները եւ իմ տեմբրը, իմ ձայնագրությունը տարբերվում է բոլորից։ Ձայնի իմաստով։ Եվ բաս դուդուկ եմ սարքել 81 թվին։ Բաս դուդուկ, որ ճիշտ դուդուկ է։ Ոչ ավելորդ կլապաների, բաների, կարող է մի հատ երկու հատ կլապան դնես ներքևի նոտակների համար։ Վերցնելու համար։ Հա, տարբեր ստրոյների դուդուկներ կա, որ բաս ռեգիստրը մեծացնում դո մի խոսքով տենց դուդուկներ սարքել եմ։ Ես իմ գործը սիրում եմ, ես իմ արվեստը սիրում եմ, առանց իմ արվեստի ես չեմ կարող ապրեմ։ Հիմա որ գործ չեմ ունենում տունը, ասենք պարապեմ, չէ՞, մարդիկ գիրք են կարդում, բան ես չեմ կարում գիրք կարդամ, պիտի դեռնեմ գործիկները վերամշակեք, սարքեք, երբեմն փչացնում եմ էլ, դե պիտի մեկ-մեկ փչացնել, որ նոր բան գտնել։ Ազիջան, մարդը որ ծաներ օրերը դաստիրակություն մա, դաստիրակում ա մարդուն, ասում այն այի սենց կյանքել կա։ Գիտեք, ես ես հետ համաձայն եմ, բայց եթե մարդու հոգին լավն ա։ Եթե հոգին ունես, եթե հոգին չունես, դու ինչ մարդ ես ընդհանրապես։ Ես երբեք ինձ ոչ մի բանը չի զլացրել, ոչ մի բանից ոչ նեղվել եմ, դու ինչ ունենք, մի հատ բարձով ենք ապրում, ես, կինս, Շիլաչի միտեղ Սայատովի վրա են հայատից բանից ամուսնացա, գնացինք Վարշավա էինք ապրում, որ անցնում ենք պատվաների տակից, կինս ասում է՝ Ջիվան, մի հատ կոնե սենց տուն ունենանք, երկուս էլ տուն չունենք։ Ահա։ Ու ես դամ փեսա չէ հետալու։ Հետաքրքիր է ձեզ լսելու, պարոն Գասպարյան, պարզապես եթերային ժամանակը սահմանափակ է եւ մոտեցանք ավարտին։ Դե բան չունեմ ասելու, ես գիտեք ինչ, ահա կյանքը այնքան
հետաքրքիր է մարդու, մարդը որ ծնվում է, միշտ մտածում է, լավ պալատներ, լավ մեքենաներ, ես ինչ գիտեմ, բայց գլուխը, սիրտը, հնարավորությունները տարբեր բաներ են, տարբեր բաներ են, քո միտքը դու մտածում ես, շատ բան ես մտածում, բայց պետք է լինի, պետք է կարողանաս, իսկ եթե ունես, պետք է ճիշտ օգտագործես, ճիշտ բարվես դրա հետ, որովհետև պետք է գնահատես դա, եւ պետք է հասկանաս, որ դա մենակ քոնը չի։ Այդ հասկանալը շատ կարևոր է, որ միայն քոնը չի։ Դա մենակ քոնը չի։ Երբ ասում եք ես եմ, ինչ եք հասկանում։ Ես, ես խոսքը վատ խոսք եմ, ընդհանրապես չեմ սիրում, ես արեցի, ես արեցի, ես իմնա, ոչ ես եմ, ոչ էլ իմնա, աշխարիննա, բայց կարող ես ասես, որ սա ես եմ սարկե, իմ սարկած նա, նա եք տեսեք, եթե դուրներդ կգա, վերցրեք, նայած թե եսը որտեղ են օգտագործում, անթազ ասած ես ես արեցի, ես գնացին դեղ, ես եսի իմ Հայաստան, Հայաստանը քոնը չի, Հայաստանը հայերինն է, իմ երկիր, քոնը չի, մեր երկիրն է։ Արգելի հեռուստադիտող, շնորհակալություն նաև ձեզ, վստահ եմ հաճելի ու ջերմ երեկո էր ձեզ համար և նոր գույներ բացահայտեցիք ձեզ համար Ջիվան Գասպարյան անհատի արվեստագետի երաժշտի մեջ։ Եվս մեկ անգամ հիշեցիք, որ կարող եք այսօր էլ նրա զուլար երաժշտության տակ անցկացնել ձեր երեկոն, լցվել այդ դրական ազգային երանգներով և էլ ավելի սիրել մեր արմատները, մեր պատմությունը և մեր երկիրը։ Հանդիպելու ենք վաղը 18:45-ին, կրկին ասելու բարև ես եմ։